Դեռևս հեղափոխության օրերին, երբ որ Նիկոլ Փաշինյանը որոշել էր, որ Գյումրիից պետք է քայլեր, ես ձեր մոտ մամլո ասուլիս եմ տվել, բազմաթիվ անգամներ ասվել է այդ մասին, որ Հայաստանի Հանրապետության հեղափոխական էս մասսան ամբոխը ոմակ են, որում ոմանիշներն էլ ասվել է, Վրաստանում, Ամերիկյան դեսպանատան միջնորդության հանդիպումներ, շփումներ է ունեցել ադրբեջանական ու թուրքական կողմերի հետ, որ հեղափոխությունը ֆինանսավորվել է Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից, ասվել է գումարի չափ 48 միլիոն, ասել է ովքեր են մասնակցել, դրանից ամենաակտիվներն եղել են Արսենը Խառատյան, Մակունցը, մյուսները։ Իսկ այդ մասին Հայաստանում արդեն 3 տարի է խոսվում է, հանկարծ չգիտեք ինչի բոլորի ուշադրությունը գրավել է Հաքիննազի հոդվածը։ Այո, Ալիևը կարող է բացահայտել շատ բաներ, բոլորին արդեն հայտնի է, թե ինչ խոստումներ են տվել ժամանակին, ընդ որում նորից եմ կրկնում, Վրաստանում ամերիկյան դեսպանի միջնորդությամբ այդ հանդիպումներն եղել են մինչև հեղափոխությունը, հեղափոխությունից հետո և շարունակվում են մինչև հիմա։ Իսկ որևէ նոր բան Հաքիննազը չի ասել։ Արսեն Խառատյանը, որ փորձում է իր կծկտուր, նախ ինքը մենակ չեղի, իր մայրիկն էլ է այդ միջոցառումներից շատերին մասնակցել, մոռացել են բոլորը Անդրանիկ Հովհաննեսյանի արտաքսում է այդ ուսանողի բազմաթիվ գրառումները, թե ինչի են հատկապես իրան արտաքսը, որտև նախկին իշխանության որոշ ներկայացիչներ, ինքը քանի որ աշխատելիս է եղել նաև Օրբելի կենտրոնում, ժամանակին իմ ստեղծած ինստիտուտը, որ հետո նաև վարչապետին ենթակա էր, ովքեր իրան նաև այդ գործողումներին իրանց հետ ժամանակին տարել է։ Այսինքն այդ երեխուն ինչու արտաքսեցին, այդքան այդ մարդը նամակ գրեց, եթե դավաճան եմ, բերեք ինձ դատեք, բայց դուք ինձ արտաքսում եք, որտեղ ես գիտեմ բաներ, այսինքն ի՞նչ նորություն է գրել Հաքիննազը։ Այո, Խառատյանը, երբ որ խորհրդական էր, այդ շրջանում որևէ պաշտոնական հանդիպում ադրբեջանական բարձրաշրջան պաշտոնյանների հետ չի ունեցել, հենց դրա համար էլ ինքը խորհրդականի կարգավիճակից դուրս եկավ, հիմա էլ գտնվում է Թիֆլիսում, որտեղ ինքը որպես խորհրդական շատ դժվար էր համատեղել այդ գործնեությունը։ Այսինքն Արսեն Խառատյանը հանդիպումներ ունեցել է մինչև խորհրդական լինելը և խորհրդականից դուրս գալուց հետո, հատուկ առաքելությամբ, որպիսի որևէ չհանդուրժեցին ձեր կարծիքով Արսեն Խառատյանին։ Հիմա չէ, ով էր ասում, հիմա էլ հանդուրժել են, հիմա էլ հանդուրժում են, այդ ամեն ինչ արվում է, որպիսի հանկարծ Աստված մի առ ասի այս կարգի բացահայտումներ լինեին, ասեին դե Արսեն Խառատյանը ինքնագլուխ է նման քայլերի գնացը։ Սա երկրորդ է, շատ կարևոր խնդիր կա Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները։ Ես զգուշացրել եմ, երկու օր է ասում եմ, ցավոք սրտի, կարծում եմ պատշաճ ուշադրություն չի դարձվում, Իրանի Իսլամական Հանրապետության հետ Հայաստանի սահմանը ցանկացած պահի կարող է փակվել։ Ոչ եմ կրկնում, Իրանի Իսլամական Հանրապետության հետ Հայաստանի սահմանը ցանկացած պահի կարող է փակվել, եւ դրա հիմնական պատճառը Հայաստանի գործող իշխանությունների ապաշնոր արտաքին քաղաքականությունն է, որը հանգեցրել է նրան, որ մենք մեր կյանքի ճանապարհ դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն ուղին դարձնում ենք ըստ էության ուղի, որը կարող է փակվել Հայաստանի իշխանությունների թշնամական պահվածքի պատճառով հանդեպ Իրանի Իսլամական Հանրապետության։ Իրանք կարող ասեն, դե մենք ինչ ենք արել, ինչ արտաքին քաղաքականության մեջ, երբ որ որևէ որոշում ես ուզում կայացնել, պետք է անպայման հաշվի առնես, թե քո կայացած որոշումը ինչ ազդեցություն կարող է ունենալ քո և մնացած պետությունների միջև փոխհարաբերության վրա։ Աննման, ուրեմն հաշվարկ չունենալով, Հայաստանի գործող իշխանությունները իրանց արևին ինքնիշխան պետություն են և որոշել են, ուրեմն անպայման այդ ինքնիշխանությունը, անկախությունը դրսևորել Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ ճշնամական վերաբերմունքով։ Այդ տխմարն էր, եղել է ժամանակ, որ Իրանի Իսլամական Հանրապետության տանող ճանապարհը եղել է մեր համար կյանքի ճանապարհ, արևելք, արևմուտք, հյուսիսը փակ է եղել, միակ ճանապարհ էր պատերազմի ծանր օրերին։ Պատկերացրեք հիմա հանկարծ երկու ամսով
inani islamakan harapetsyan et mer çanaparnere pakven. Havatatsek kortsnelu enk te Artsakh te Megri.